Kristallayn Hamovjur Patmakan aghpyurits Kone varchapete vona ira tokna voyna Zmopetine mesin ke biom sva vorchila yede var metaro vorchila mesin ke satitsa qanonum tsavakan verodi me 20 ule morkelum var men kogne il che tangtsu iran konen metaro vorten orchila osa la vorten kudervan Tot gumanele ce toate le scap. Ai încuși moartele. Versa tot turcin mei ectori e du. Zagneru, zagneru, vandes tot turcin. Hai? Ne patac ne ta, ia sim cortic na. Vor șot zagneru, vandina turcin mei ectori e du. Miliard a tuca ire de costa ce o levin. Uzma turce perne ne sta ce vor. Vandina. Sevana lica. Գիտնական չէ, այդ գիտնականը ցուկ բռնողը շատ բան չիմանա։ Այս Սևանովազան ինչքան օփ ունի։ Ամեկ օփ է, որ 5-ը ցուկ է թա, ամեկ օփ է, պատկերացրեք ինչքան օվազանը, ինչքան օփ ունի։ Ամեկ օփ է, որ 5-ը ցուկ է թա, այդ բազմանա բեղմավորմա։ Այդ ցուկը չի բռնել, ցուկը նորս կշոտանա։ Եթե չբռնին այդ ցուկը, ձկան փոշարները կբռնի, ցուկը արդեն կշոտանա։ Սոտկի։ Սոտկի, որ մի քանի տարի առաջ դու չեք իշա։ Մերը հերերի ժամը։ Մնացուն թվերին այդ էլ։ Մի քանի տարի առաջ ձուկը սոտկա վելավ ջրեր էս, ցկան փոշար չկար ուտեր։ Սոտկա մնաց ոնց ենց էս բարակացել էս, սոտկում էր։ Շուն ձուկեր էլ է։ Իսկ հիմի եկե ոսումա բանա։ Ձուկը պրծում է, ցկանը պրծում չկա։ Հետ ցիկին պրծում չկա։ Հնարավոր չէ ցիկին պրծնել։ Չէ սովազանի ժողովուրդն ինչ անում որ միլիոնավոր դոլար։ Հիմնական ոսումա օրի կապերը։ Բանը պրծում է, ի՞նչն է պրծնում։ Լայտեն անգիշն է պրզում, լետի նորը սկսերա, ջուրը քանի ծուրդը ջուրը, ջուրը քանի սորը չել է, էդի բեղմավորում չի նում։ Ես հալը տե բակ, էդ պորեկների տեղը չվանալը չի ձենքով թուրքնա, որաջի թիրը բամավորական չուկատներին ֆինանսավոր էր, ոչ թե միլիարդավոր դոլարներ տնա պորեկ դաման ստեղծա։ Էդը էլ վայելնի բաները չեմ ասում, զեն։ Բանը չի բերի, բանը, սոմանամերս ասկում է։ Էսի սոմանամերս քյուղակուշ։ Սևանա լիճը բնակչություն փորձելու բերը որ ասկի։ Հաճիցյանը ցե որ փողա։ Ոսի փլաշատ կվնից տեսերեմ։ Անոթաչուն որ եկե նկարը գնացքը։ Էլ մատ դբրոցի տնու արծրա վեր բանչկա։ Չեք վախենում ամեն։ Ժամանակին որ սեպտեմբերի մեկա գալում չեն իմանում ոնց երեքին ակցիան ջոմպեն դբրոց։